Սեղանի ֆուտբոլի մասներ մեր տեսանյունից է իրոք որ հույս ունենք որ մեր սեղանի ֆուտբոլի հավաքականը որից մի օր կդառնա չեմպիոն Եվրոպայի աշխարհի Անդրկովկասի մի բանի չեմպիոն։ Կսպասենք այդ օրվան, իսկ հիմա խոսելու ենք հեքիաթներից, որովհետև հրատարակվել է հեքիաթագիր Երազի Գրիգորյանի նոր մանկապատենական գիրքը, որը կոչվում է Կախարդին գումարած Ագրաֆ։ Եվ մեր տաղավարում է Երազի Գրիգորյան հեքիաթագիր, Բարի Լույս, բարևություն, որ եկել եք, եւ Աննա Հակոբյանը նկարազարդողն է գրքի, ողջույն։ Բարի Լույս։ Սա ձեր առաջին համատեղ աշխատանքն է։ Ինչպես սկսվեցին աշխատանքները եւ առաջարկը համագործակցելու ում կողմից էր։ Հրատարակչությունը դիմեց ինձ հեքիաթները տպագրելու համար։ Ես Աննային չէի ճանաչում, Սիրուն է, չէ՞։ Շատ։ Դուք միջև պատմեք, ես կցուցադրեմ մեր հեռուստատեսողներին այս գեղեցկությունը։ Աննայի հետ մեր համագործակցությունը շատ հետաքրքիր ստացվեց։ Հեքիաթներից պատմեմ, թե մեր համագործակցությունից մի անգամ։ Սկսենք համագործակցությունից, հետո իհարկե կանրադառնանք նաև հեքիաթներին։ Հեքիաթները դե վերնագիրը հուշում է Կախարդ Բառավի եւ Ագրավի մասին է։ Ահա։ Երբ որ առաջին անգամ տեսա Աննայի աշխատանքները, մի քանի նկար էր արել դեռ հրատարակչությունում հանդիպեցինք։ Ճիշտ ասած, ես այդ հեքիաթները վաղուց եմ սկսել գրել ու իմ մտապատկերում իմ Կախարդ Բառավը մի քիչ այլ տեսք ուներ։ Երբ որ տեսա Աննայի աշխատանքը, առաջին պահին մի տեսակ չէին իրար հետ չէին համատեղվում իմ պատկերացրածն ու Աննայի ստեղծագործությունը, բայց շնորհակալ եմ հրատարակչության աշխատողներին, իրենք պնդեցին, որ շատ այո, եւ ես իմ փորձով համոզվեցի, թե ինչ գեղեցիկ բան է կարծրատիպ կոտրելը։ Իսկապես հիմա չեմ պատկերացնում այլ նկարազարդում։ Իսկ դուք ինչպես էիք պատկերացնում։ Ես մի քիչ այդպես չորուկ պառավ էի պատկերացնում իրեն։ Երևի ավելի նման մեր տեսած դեպքը, այո, որովհետև կերպարները նոր չեն, Կախարդ Բառավին ու Ագրավին բոլորը գիտեն հազարավոր հեքիաթներից, թափառող սյուժեներից, այնտեղ նաև իմ Կախարդ Բառավի տունն է մի ոտանի անտարի խորքում գտնվող, բոլորին ծանոթ ու վերջ։ Մնացած ամեն ինչ նոր է, նոր մոտեցում, նոր հայացք։ Իսկ մուշկն ակուրի խնոշկը։ Չգիտեմ հայերեն ինչպես թարգմանեմ։ Որովհետև նոր մի ոտանի Կախարդ Բառավի մի ոտանի տունը անտարի խորքում գտնվող ինքը կերպարներից մեկն է։ Կերպար է նաև արևը, կերպար է այնտեղ քամին։ Հիմա կանրադառնանք նրանց պատմությանը նաև, Աննա, որքանով է հեշտ նկարել հատկապես մանկական գրքերի համար, այսինքն երեխաներն են առաջինը տեսնում եւ նրանց գուցե պատկերացրած պառավը կամ պառավի տունն էլ է ուրիշ։ Գիտեք, շատ բան ինձ թվում է կախված է հեքիաթից, եթե հեղինակի հեքիաթը նկարչին հետաքրքիր է, ակամա ես կարծում եմ, որ արդյունքում երեխաների դուրն էլ պետք է որ գա ու չգիտեմ, հետ աշխատանքը ինձ շատ տարավ ու քանի գնում էր ավելի ու ավելի էի կապնվում այդ հերոսներին, երկրորդ գլխից սկսած արդեն էսկիզներ համարյա չեն արվել, որովհետև ուզում էի թարմ լինի, կարդում էի ու հենց այս պահին ինչ ասոցիացիաներ, ինչ մտքեր կան, նրանց փոխանցում էի թղթին, այդ պատճառով նաև շատ փոքրիկ կերպարներ ծնվեցին, որովհետև հերոսների խոսքը շատ պատկերավոր է, ուզած չուզած անպայման այդ խոսքը ուզում ես նաև վերածես պատկերի, որ մեր մոտ բավականին փոքրիկ կախարդիկներ ու ագրավիկներ կան էջերի վրա, որոնք էջից էջ թռվռում են, չգիտեմ։ Ես գտնեմ միջև դուք։ Ինչ փորձությունների են ենթարկվում ագրավն ու կախարդը, ինչ համագործակցություն է այստեղ։ Իրենք փորձությունների ենթարկում են, ոչ թե ենթարկվում։ Շատ անկարգ, անկախատեսելի կերպարներ են, խուլիգաններ են, մեղմ ասած, այ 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 կխոստովան են եւ բոլորին խանգարում են, հա, շատ բոլորին եւ իրար խանգարում են անընդհատ, բայց ինչ որ հետաքրքիր բան կա դրա մեջ, իրենք նաեւ իրար հետ անընդհատ կռվում են, բայց մեկ էլ ամենա կուլմինացիոն պահին տեսնում ես նրանց
խորքեր հոգու խորքում թաքնված կարեկցանքը, հոգատարությունը միմյանց նկատմամբ, որը կարող է նույնիսկ հուզիչ լինել։ Այսինքն շատ խորը հոգում նրանք լավ են։ Այո, նրանք ամենակարևոր հատկանիշը այս անկարգների, նրանք վատն են, բայց վատն են որպես կախարդ պառավ եւ որպես ագրավ։ Իսկ եթե դու կախարդ պառավ ես ու ագրավ, հատկապես կախարդ պառավի ագրավ ես, շատ լավ է, որ դու վատն ես։ Այսինքն դու վատն ես որպես վատ կերպար, դու վատ կերպար ես։ Լավ կախարդ։ Այսքան լավն ես, էլի վատը լինի։ Գիրքը արդեն կա գրախանութներում, կարող են գնել, այո, ցանկացողները։ Իհարկե շատ լավ նվեր է նոր տարվա համար երեխաներին, գիրք նվիրել հեքիաթ։ Այո, ես արդեն մի քանի հոգու նվիրել եմ։ Մանկա պատանեկան է տարիքային սահմանափակում որպես նշված, բայց իհարկե շատ ծնողներ դեռ ավելի փոքր տարիքից երեխաներին կարդում են հեքիաթներ, եւ ինչ է սովորեցնելու այս գիրքը, այս հեքիաթը երեխաներին։ Գիտեք, երբ որ ես գրում եմ, այդպես հատուկ ինչ որ մեկին ինչ որ բան սովորեցնելու մտադրություն չեմ ունենում, բայց երևի չկա հեքիաթ, որ բան չսովորեցնի։ Հեքիաթ կա, որ հենց իր գեղագիտությամբ արդեն ուսուցողական է եւ հանձնարարելի։ Կարծում եմ, սրանք այդ հեքիաթներն են։ Ես երեխաների հետ շատ եմ հանդիպումներ ունենում, սա իմ առաջին գիրքը չի, եւ շատ վաղուց հասկացել եմ, որ մենք թերագնահատում ենք փոքրերին, որովհետեւ ես էլի ունեցել եմ հեքիաթներ, որոնք ոնց որ թե մտածել եմ, բայց սա երեխաների համար չի, բայց այնպես են վերլուծել, նույնիսկ ինձ համար ինչ որ խորքեր են բացել իմ հեքիաթներում, այնպես որ կարծում եմ երևի սա տարիքային սահմանափակում դնելը մի քիչ պայմանական բան է այս դեպքում, հատկապես հեքիաթի դեպքում հատկապես։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, շնորհավորում ենք գրքի լույս տեսնելու։ Մենք էլ ենք շնորհակալ։ Մեծ տոն է երևի, թե երբ որ քո գրած գիրքը եւ նկարազարդած գիրքը։ Երջանի գիրքեր, հատկապես Աննայի Պարագայում։ Շնորհակալ ենք ձեզ եւ շնորհակալություն։ Կախարդին պլյուս ագրավ։ Գումարած։ Գումարած կներեք, հայերը պետք է ասել կախարդին, գումարած ագրավ, այսպես է կոչվում այս գիրքը, որի մասին խոսում ենք մեր հյուրերի հետ։ Գրականությունը մշակույթը շատ մեծ տեղ եւ դեր ունի երեխաների ձևավորման հարցում, իհարկե նաեւ այդ ամենին պետք է գումարվեն ծնողների աշխատանքը, որովհետեւ պետք է միշտ թեև տալ երեխաների երազելու, իրենց երազանքներն իրականացնելու համար, բայց այդպես չեր անում ժամանակին բոլորի հայտնի ու սիրված երգչուհի Բարբարա Սթրեյզենդի մայրը, որովհետև նա ասում էր, որ դու տգեղ ես, չունես համապատասխան կեցված կբեմում լինելու համար, բայց նա 13 տարեկանում ձայնագրեց իր առաջին երգը։ Բայց միգուցե, հա, դες շատ վատ բան եմ ասում, բայց կա տրամաբանություն, միգուցե հենց մոր այս խոսքերն են նրան ստիպել, որպեսզի նա հակառակը ապացուցի եւ դարձել են իր հաջողության հասնելու շարժիչը։ Գուցե, բայց դա ոչ բոլոր դեպքերում է աշխատում։ Այո, մայրը մի խոսքով դեմ է, մեղմ ասած, որ Բարբարա Սթրեյզենդը մտնի շոու բիզնես, բայց Բարբարան ապացուցեց, որ արտաքինը ոչ մի կապ չունի, պետք է աշխատել, տաղանդը բազմապատկել, զարգացնել եւ կհասնես բոլոր հաջողությունների։ Այդպես էլ եղավ։ Մեր հաջորդ տեսանյութը Բարբարա Սթրեյզենդի մասին է։